Vivaro Poker. Ai, nu ce scăpezi, țăcune. Ima, ev mișt. Barev ձեզ. TIV-1 ստուդիայում քննարկում ենք հասարակական քաղաքական կարևորագույն իրադարձություններ։ Այսօր հյուրընկալել ենք պատմաբան հրապարակախոս Կարպիս Փաշոյանին։ Բարև ձեզ, պարոն Փաշյան, շնորհակալ եմ ձեզ ավել ընդունելու համար։ Պարոն Փաշյան, վերջին շրջանում հասարակական հետաքրքրությունների սլակն ուղղված էր BBC Hard Talk հաղորդաշարին վարչապետ Նիկոլ Փաշինյանի տված հարցազրույցը։ Նախքան վարչապետի պատասխաններին անդրադառնալը, ձեր կարծիքով ինչ կարևորության հարթակ է այս հաղորդաշարը։ Հաղորդման կարևորության մասին ոչինչ չեմ կարող ասել, կարող եմ ասել, որ popular հաղորդումը ու այնտեղ հնչող գաղափարները, մտքերը չափազանց մեծ լսարանի համար են հասանելի։ Սա է կարևորման հիմնական հանգամանքը, առանձնապես ուրիշ կարևորության հանգամանք չկա, սա մեծ լսարանի համար ինքը հասանելի է։ Հաշվի առնելով, որ հարցազրույցի թեման ընտրել էր հենց ինքը Սակուրը, Ղարաբաղյան հակամարտությունը, ձեր կարծիքով որքանով հաջողվեց մեր վարչապետին օգտագործել այս առիթը միջազգային հանրությանը ներկայացնելու հակամարտության իրողությունը հայկական կողմից։ Ընդհանրապես չհաջողվեց։ Տպավորությունը այնպիսին էր, որ վարչապետը լավ պատկերացում չունի Ղարաբաղյան հակամարտության եւ բանակցությունների էության վերաբերյալ, բուն էության մասին անհանդարտ ըստեյության չեղավ եւ դա պայմանավորված չամենևին ոչ միայն լեզվի վատ իմացությամբ, ըստեյության չխոսվեց բուն խնդրի մասին, անդադ մակերեսային անհանդարտ էր կատարվում, բայց բուն ամենակարևոր էպիկենտրոնային գաղափարների մասին չխոսվեց, օրինակ ինչպեսին է ինքնորոշման իրավունքը, այսինքն ինչու է կարևորագույն գաղափարը, որը ընկած է Ղարաբաղի հայերի, Արցախի հայերի արդար պայքարի հիմքում, այս գաղափարը անդադ երկրորդական պլան է մղվել, ու այդ հարցադրությունը դրա մասին անհանդարտ ընդհանրապես չեղավ։ Խոս չգնաց նրա մասին, որ հայկական զորքերը երբեք չեն պատրաստական գործողություններ չեն իրականացրել Ադրբեջանի տարածքում եւ այդպիսով չեն կարող ռազմական հանցագործություններ իրականացնել։ Վարչապետը այս թեմային էլ ըստ պատճաճի չպատասխանեց։ Եվ այսպես օրինակները բազմաթիվ են, ըստ էության ձախողված հաղորդում էր, գաղափարները չհաջողվեց տեղ հասցնել։ Սրան էլ եթե ավելացնենք լեզվի վատ իմացությունը, ապա ավելաված չլիներ այս հաղորդումը։ Օրինակ որ ձևակերպումներն էին ավելի խոցելի եւ ինչ պատասխաններ պետք է տար վարչապետը։ Դե կոնկրետ Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ արդեն ասացի, եթե խոսում ենք այդ հակամարտության վերաբերյալ, ապա պետք է առաջին հերթին շեշտադրենք ինքնորոշման իրավունքը եւ դրա հետ ածանցող մյուս հանգամանքները։ Ամենահարցերի հարցը ինքնորոշման իրավունքն է։ Եթե մենք ինքնորոշման իրավունքը դնում ենք մի կողմ, ապա մենք դատապարտված ենք պարտվել այդ հակամարտության մեջ եւ բանակցություններում։ Միջազգային իրադարձությունների ամենաթեժ կետը այս պահին Բելարուսում է։ Եվ ինչ կանխատեսումներ ունեք իրադարձությունների հետագա զարգացման վերաբերյալ։ Արդեն պարզ է, որ Ալեքսանդր Լուկաշենկոյի ռեժիմը ճաքեր է տվել։ Վաղ թե ուշ նա հեռանալու է, ժամանակի հարց է, եթե խոհեմ գտնվի, հենց հիմա էլ կհեռանա, եթե խոհեմ չգտնվի, ապա այդպիսի լճացած կազմականված իրավիճակով կարող է շատ աղետալի հետևանքների բերել, եթե չհեռանա անմիջապես, ինչպես իր համար աղետալի հետևանքների, այնպես էլ Բելարուսի, որովհետև կարող են շատ վտանգավոր հեռանկարներ այնտեղ զարգանալ, ինչպես միջազգային տարբեր ուժերի միջամտման տեսանկյունից։ Այս տեսանկյունից ձեր կարծիքով Ռուսաստանի հնարավոր միջամտությունը ինչ դրսևորումներ կարող է ստանալ եւ դա ինչ ճակատագրական հետևանքների կարող է հանգեցնել ժողովրդի համար։ Ըստ էության հիմա Բելարուսի ինքնիշխանությունը կապված է Լուկաշենկոյի հեռանալով։ Եթե Լուկաշենկոն չհեռանա եւ ապավինի Ռուսաստանի օգնությունը, ապա նա դառնալու է սատելիտը Ռուսաստանի։ Եթե հեռանա, տեղի ունենան ժողովրդավարական ընտրություններ, ապա պետությունը երկարաժամկետ զարգացման հեռանկարներ կունենա, իսկ եթե չհեռացավ, համառեց, ապա Բելարուսը կարող է 10 տարի ավելի հետ գնալ։
Բազմաթիվ շահարկումների առիթ դարձավ նաև մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանի շնորհավորանքը Լուկաշենկոին։ Ձեր կարծիքով պաշտոնական ֆորմալ շնորհավորանքը արդյոք իր մեջ պարունակում է գնահատական փողոց դուրս եկած մարդկանց պայքարի նկատմամբ։ Իհարկե ոչ, դա ընդհանրապես դատարկ Facebook-յան թեմա է, որի մասին ընդհանրապես չարժի խոսել, չեմ հասկանում։ Եվ Facebook-ի երիտասարդությունն է այսպեսին, որ այդ դատարկ թեմաները դառնում են օրակարգային։ Իհարկե պետք է շնորհավորել, եւ դա ամենևին էլ չի նշանակում, որ գնահատական է տալիս անուն ազատության պայքարող քաղաքացիներին։ Դա մենք պետք է հասկանանք, որ մենք մեր կրքերը, մեր բնազները չպետք է փաթաթենք պետության վզին։ Պետությունը ունի իր շահերը, անհատը, անհատի գաղափարական անձնականը պետք է դրանք տարանջատվեն։ Խոսքը ամենևին էլ անսկզբունքայնության մասին չի, այլ պետական շահը պետք է գերադասվի միշտ։ Այսօրվա դրությամբ հասարակություն ժողովուրդ հարաբերություններում առաջացած ամենամեծ խոցը ամուլսարի հարցն է։ Ձեր կարծիքով լուծման ինչ ուղիներ ունի կառավարությունը եւ հանրային շահի եւ հարցի լուծման իրավաչափ լինելու համադրման տեսակետից ինչ հնարավորություններ կան այստեղ։ Գիտեք, այստեղ ամենացավոտը այն չէ, որ կա ամուլսարի հիմնախնդիր։ Բնական է, բոլոր պետություններում, բոլոր հանրություններում կան նմանատիպ մարտահրավերներ։ Ամենացավոտը, ամենավտանգավոր այն է, որ Հայաստանի կառավարությունը տեսակետ չունի ամուլսարի վերաբերյալ։ Ամենավտանգավոր բանը դա է, այդքան վտանգավոր չի, որ կա այդ հիմնախնդիրը։ Վտանգավոր այն է, որ Նիկոլ Փաշինյանը, հանրապետության վարչապետը, չգիտի ինչ կարելի անել, տեսակետ չունեն։ Այս առումով նույնիսկ գաղափարական սկզբունքներ չունեն, նրանք ի սկզբանե տեսակետ չեն հայտնել, թե օրինակ ինչ վերաբերմունք ունեն, ինչ քաղաքական վերաբերմունք ունեն հանքերի վերաբերյալ։ Արդյոք տարբեր հայտարարություններում վարչապետի եւ ոլորտի պատասխանատու նախարարների տարբեր հայտարարություններում ենթատեքստում չի նշмарվել կառավարության դիրքորոշումը այս հարցում։ Այն ինչ ինձ համար տեսանելի եղել, տեսակետի քաղաքականության, քաղաքական գծի բացակայությունն է, եւ դա էլ ավելի է կրկնապատկում հիմնախնդրի վտանգավորությունը եւ կարող է շատ վտանգավոր հետևանքների հանգեցնել, հենց այն առումով, որ լուծում, կոնկրետ ինստիտուցիոնալ լուծում չառաջարկելու պարագայում վտանգվում է հանրային համերաշխությունը, վտանգվում է հասարակական դաշինքը։ Ես այսպես եմ արտինեմ, անկախ նրանից, թե ոնց են վերաբերվում հանքարդյունաբերությանը։ Եթե դու ներկայացնում ես պետությունը եւ համոզված ես, որ հանքը օգուտ է Հայաստանի Հանրապետությանը, ապա վճռականորեն հայտնի կո տեսակետը հիմնավորի եւ գնա դրա ետևից։ Եթե կարծում ես վտանգավորը, փակի, թքած, թե հետո ինչ կլինի։ Բայց հենց հարցը այն է, որ այդ վճռականությունը չկա։ Անթադ հիմա ոչ թե պետական խնդիրների մասին են ավելի շատ մտածում, այլ վարկանիշա փրկության, թե ինչպես պահպանել անթադ այդ բարձր վարկանիշը, ու չեն հասկանում, որ այդ վարկանիշա փրկությամբ երկար ճանապարհ չեն գնա, որտեղ մենակ ամուլսարի հարցը չի բան։ Տարբեր բնակավարներում նրանք եփեք իրենց հստակ մոտեցումը չեն արտահայտում, նույնիսկ Ղարաբաղի թեմայով էլ կոնկրետ մոտեցում չեն արտահայտել, տեսակետ չեն արտահայտել, ինչը այդ վտանգավոր է։ Եթե կշարքի երկու նշաններին հանրային շահն է եւ հարցի լուծման իրավաչափությունը, որին պետք է առավելությունը տա կառավարությունը։ Իրավաչափը եւ օրինաչափը երբեք չի կարող հակասել հանրային շահին, որովհետև ինչ որ իրավաչափ է, ինչ որ առումով նաև բխում է հանրային շահից, որովհետև հանրային շահն էլ ինքը բազմաշերտ երևույթ է եւ չի կարող, այսպես ասեմ, միանշանակ դիտարկվել սա հանրային շահ է, սա հանրային շահ չէ։ Ինչ որ համայնքի համար հանրային շահը մի արժեք է, իսկ մյուս համայնքի համար հանրային շահը մեկ ուրիշ արժեք, բայց կառավարությունը այս տեսանկյունից պետք է բոլոր հանգամանքները դնի իր կողքի և հաշվի առնի, թե որն է ավելի ձեռնտու Հայաստանի Հանրապետությանը։ Սա է ամենակարևորը։ Չոր քաղաքական հաշվարկը, ուրիշ ոչ մի բան։ Այդ ձևական յարլիկները մի պատ դնենք մի կողմ։ Այդ յարլիկները իմ համար է, ձեր համար է, որովհետև մենք գրում ենք, լրագրողներ ենք եւ այլն։ Բայց պետական գործիչները այդ յարլիկներից անդին պետք է նայեն հարցը եւ առաջնորդվեն չոր քաղաքական հաշվարկով։ Անդրադառնալով 2016 թվականի ապրիլյան պատերազմի քննիչ հանձնաժողովի ստեղծման գաղափարը, ձեր կարծիքով որքանով էր այս գաղափարը ճիշտ, եւ այդ համատեքստում Սերժ Սարգսյանի առաջիկայում նախատեսվելիք ասուլիսի մասով
ինչ ասելիք ունի այս ասուլիսը այս համատեքստում եւ արդյոք այն չի հուշում, որ հանձնաժողովը ունի հայտարարություններ, որոնք չեն բխում Սերսարքսյանի շահերից եւ այս ասուլիսով, այսպես ասած, քայլ առաջ նրանք փորձում են ստեղծել տպավորություն, որ այդ հայտարարությունները որպես պատիժ կլինեն Սերսարքսյանի հնչեցրած մտքերին ասուլիսի ժամանակ։ Ճիշտ է, դա թեմայի մեջ այդքան չեմ խորացել։ Ընդհանրապես մի բան կարող եմ ասել, որ իմ տպավորությունն այն է, որ այդ հանձնաժողովը հերոսացրեց Սերսարքսյանին։ Եվ կարելի ասել, եւ արդարացրեց։ Ճիշտ է։ Ինչով դա դրսևորվեց։ Դե նախ պետք է հասկանանք, ովքեր էին քննում, հա, ճակերտների մեջ Սերսարքսյանին։ Արդյոք այդ մարդիկ կարող էին նայել ուղիղ Սերսարքսյանի աչքերի մեջ եւ նրան վստահ հարցեր տալ։ Ովքեր են այդ հանձնաժողովը հաստատության անձանի քաչը, Քոչարյանը կարող է այդ գործը անել։ Սերսարքսյանը, հա, սպիտակ ձիու վրա վստահ, ինքնավստահ հաղթանակած եկա մտավ ազգային ժողով, ստրանց հետո հնչեցին ինչ-որ այդ հանձնաժողովի ներկայացուցիչների կողմից անատամ, անհետևողական հայտարարություններ։ Ես ընդհանրապես իմաստը չհասկացա այդ հանձնաժողովի գոյության, իմաստը չհասկացա Սերսարքսյանին այնտեղ հրավիրելու։ Ամեն դեպքում հանձնաժողովի եզրափակիչ հայտարարությունը դեռևս չի հնչել եւ որևէ ակնկալիքներ չունեք։ Որևէ լուրջ ակնկալիք չեմ սպասում այդ հանձնաժողովից, նույնիսկ կարելի ասել այդ հանձնաժողովի իմաստն էլ չեմ հասկանում։ Եվ ինչ-որ հանրային բամբասանքների հիման վրա ստեղծված հանձնաժողով է, որը չգիտեմ, ինչ կոնկրետ, ինչ հարցեր են քննարկել, ինչ բացահայտում են արել։ Ըստ էության հաստատելն են մինչև հիմա։ Ինչ որ եղել է 2016 թվականի պաշտոնական տեղեկատվության համաձայն, որովը նոր բան չեն ասել, որովը ռազմական հանցագործության մասին, որովը բանակի նկատմամբ կատարվող հանցագործության մասին նորություն մեզ չեն հայտնել ու չեմ կարծում, որ կհայտնեն։ Միգուցե երևի չկա էլ։ Հեղափոխության ամենասկզբում դուք հեղափոխության ամենամեծ ջատագովներից էիք եւ պայքարի առաջամարտիկների շարքում դուք էլ իրականացրեցիք ձեր հեղափոխությունը միանալով թիմին։ Նույնիսկ որոշ ժամանակ եղել եք Արադ Միրզոյանի օգնականը, այսինքն կիսել եք հայացքներն ու մոտեցումները հեղափոխության եւ առհասարակ պետականաշինության։ Սակայն եկավ մի պահ, որ հստակ դրսևորվեց ձեր հակաիշխանական դիրքորոշումը եւ որն էր այդ հիասթափության ամենամեծ պիկը, որտեղից հետո, որը դարձավ ճամփաբաժան։ Նախ ես հիմա եմ շարունակում մնալ հեղափոխության արժեքների կրող։ Իսկ ճամփաբաժանը դարձավ այն, երբ որ ես ասեմ հասկացա, որ առաջադրված ոչ մի խնդիր չի կարգավորվում, չի լուծվելու։ Դա եղավ ճամփաբաժանը։ Հեղափոխության օրակարգի ոչ մի հիմնախնդիր չի կարգավորվել, ոչ մի խնդիր չի լուծվել։ Մենք զբաղված ենք մնաք ասֆալտ անելով։ Իհարկե ասֆալտը լավ բան է, բայց պետք չի ասֆալտը դարձնել մեր ինքնությունը եւ դա ներկայացնել որպես համաշխարհային հեղափոխության ինչ-որ այնպես վեհ դրսևորումը։ Իսկ անցումային արդարադատություն, վեթինգ, բարեփոխումներ կրթական համակարգում, առողջապահական համակարգում չկան այս բարեփոխումները։ Այսինքն դուք այդ բարեփոխումները ակնկալել էիք տեսնել հենց առաջին 1.5 տարում։ Մենք դրա համար էինք հեղափոխություն անում, այլ ոչ թե նրա համար, որ Նիկոլ Փաշինյանը դառնա վարչապետ։ Մենք ասել ենք, եթե բարեփոխումներ չեն լինելու, կարող է մնալ Սերսարքսյանը եւ անի ասֆալտ։ Ես չեմ կարծում, թե բարեփոխումները պետք է սկսվեին եւ ավարտվեն 1.5 տարում։ Այստեղ խնդիրն այն է, որ ես մեկնարկն էլ չեմ տեսնում։ Չեմ տեսնում նաեւ դրանք իրականացնելու կամքը։ Չեմ տեսնում դրա իրականացման սաղմերը, ու արդեն երևի թե եկել եմ համոզմանը, որ այլևս այդ բարեփոխումների, ֆունդամենտալ բարեփոխումների իրականացման առաքելությունը նրանք չունեն։ Նրանց առաքելությունը տապալելն էր Սերսարքսյանի։ Երկրորդ առաքելությունը ժողովրդավարական ընտրությունների միջոցով իշխանությունը հանձնելն է, երբ որ այդ պահը հարմար պահը գա, չեմ ասում հենց վաղը։ Եթե այս երկրորդ կետը կյանքի կոչվի, ապա նրանք մեծագույն ծառայություն կմատուցեն Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ բարեփոխումները պետք է անեն նրանք, որոնք գալու են հետո, որոնք կապ չեն ունենա ոչ ճակերտների մեջ նորերի, ոչ էլ հների հետ։ Հաջորդ հարցս դա էր, արդյոք տեսնում եք այն քաղաքական ուժը, որին պետք է ներկայիս կառավարությունը փոխանցի արդարադրություններով
իշխանություն։ Առողջ քաղաքական ուժեր կան, եւ հիմա ոչ միայն այդ ուժերի, այլ տարբեր ուժերի միջև կա մրցակցություն եւ սոցիալ դարվինիզմի օրենքների համաձայն տեսնենք, որ ուժը ավելի կենսունակ գտնվի, նա էլ հայտ կներկայացնի հաջորդել Նիկոլ Փաշինյանի կառավարությանը ու կստեղծվեն նոր քաղաքական ուժեր, այս հները եթե կենսունակ գտնվեն ավելի կուժեղանան, մի խոսքով լուրջ խմորումներ են կատարվում եւ առաջիկա տարիներին վստահ եմ դրական փոփոխություններ լինելու են գոնե այդ քաղաքական համակարգի վերադասավորման տեսանկյունից։ Շատ շնորհակալ եմ, պարոն Փաշան, ձեր տեսակետները մեզ հետ կիսելու համար։ TeamX Studio-ում հյուրընկալել էինք պատմաբան հրապարակախոս Կարպիս Փաշոյանին։Vivaro Live Casino Swift Roulette. Ձերքի մի քանի անշտապ շարժում եւ դու մոտ կլինես խենթարագության։ Swift-ի հիմա ու խաղադրույք կատարելուն այլևս մի սպասիր։ Vivaro, խաղացեք հաճույքի համար։